Լուկաշենկոյին թունավորել են, նրա իշխանության ժամերը հաշված են։ Ռուսական ինսայդերական շրջանակների տեղեկատվությամբ Լուկաշենկոն վերջին օրերին երկու ինսուլտ է տարել, իսկ ավելի վաղ նախընտրական շրջանում նրա մոտ ինչ-որ հիվանդություն է առաջացել։ Լուկաշենկոյին բուժում են Չինաստանից ժամանած բարձրակարգ բժիշկների թիմը։ Չինաստանը ընդհանրապես անսպասելի դերակատարություն է ստացել բելառուսական իրադարձություններում։ Ռուսաստանի լուրջ ճնշումների ու արևմտքի սպասողական պահվածքի պայմաններում Լուկաշենկոն օգնության համար դիմել է Չինաստանին։ Չինաստանը համաձայնվել է օգնել պայմանով, որ Լուկաշենկոն պետք է հեռանա Բելառուսից, երաշխավորելով նրա անվտանգությունը։ Միևնույն ժամանակ Չինաստանը ձեռնպայ է մնացել Բելառուսի ներքին գործընթացներին միջամտելուց։ Լուկաշենկոն սակայն մերժել է, տեղեկացնում են այդ շրջանակները։ Բելառուսում հեղափոխություն է սկսել, որի ելքը սակայն անորոշ է մնում։ Շփոթություն կա Ռուսաստանի գործողություններում։ Կրեմլում քննարկում է երկու տարբերակ։ Առաջինը՝ ընտրական գործընթացում տապալված եւ բռնության պատճառով բելառուսական հանրության շրջանում լեգիտիմությունը կորցրած Լուկաշենկոին իշխանության պահելն է, այն հաշվարկով, որ թույլ ու անօգնական վիճակում նա կհամաձայնվի Ռուսաստանին միանալու Կրեմլի ծրագրին, իսկ բելառուսական հանրության հանգստացնելու համար առաջարկվում է ինչ-որ անցումային շրջան, որի ընթացքում ստեղծվում են իշխանության ու հանրության երկխոսության հարթակներ։ Երկրորդ տարբերակը ուժային է, ըստ որի Բելառուսում հրահարվում են սադրանքներ ու բախումներ մահվան ելքով և Մոսկվան հանդես է գալիս Բելառուս ժողովրդին բռնապետից ազատելու դիրքերից, շահելով հանրության համակրանքը։ Ըստ էության դրա համար են Բելառուս գործողվել Վագներ մասնավոր ընկերության գրոհայինները, որոնք մինչ այդ աչքի են ընկել Ուկրաինայի Մայդանի ռուսական նմանատիպ սցենարում։ Բացի այդ, բելառուսական ընդդիմության ներկայիս առաջնորդները Տիխանովսկայան, Ցեկալոն և Բոբարիկոն սերտ հարաբերություններ ունեն Կրեմլի հետ։ Կրեմլում առայժմ որոշում չեն կայացրել, թե որ տարբերակով են շարժվելու։ Երկու տարբերակն էլ Կրեմլի համար բարդություններ են պարունակում։ Ինսայդերները պնդում են, որ լավագույն լուծումը կլիներ Լուկաշենկոյի հանկարծամահ լինելը։ Ռուսական պետական ռոպագանդայի մեքենան արշավ է սկսել Լուկաշենկոյի դեմ։ Ռուսաստանին հատկապես մտահոգել է Չինաստանի պարագան, որը կարող է մի կողմից փակել Բելառուսի բոլոր խնդիրները, Եվրոպայում ստեղծելով իր ֆորպոստը, մյուս կողմից ի վիճակի է տարբեր մեթոդներով ազդել Ռուսաստանի որոշումների վրա։ Փորձագետները պնդում են, որ հենց այս պատճառով Ռուսաստանը կարող է հրաժարվել Լուկաշենկոյի նախագահի պաշտոնով պահելու սցենարից։ Լուկաշենկոյի ժամերը հաշված են։ Լուկաշենկոն կորցրել է ոչ միայն հանրային, այլև ներհամակարգային լեգիտիմությունը եւ բավական անհամարժեք վարք է դրսևորում։ Ինչպես և երբ տեղի կունենա նրա հերացումը իշխանությունից, կերևա առաջիկա օրերին և կախված է նրանից, թե ինչ որոշումներ կընդունեն Մոսկվան, Արևմուտքը և Չինաստանը։ Արևմուտքը և Չինաստանը դեմ են Բելառուսի պետականության վերացմանը, որին ձգտում է Մոսկվան նյութենական պետության կազմավորման միջոցով։ Ռուսաստանը մտահոգ է Արևմուտքում իր վերջին ֆորպոստը կորցնելու հարցում։ Նյութի աղբյուր լրագիր AM Հայաստան-Բելառուս Խաբարովսկ, Կրեմլի Բերմուդյան Եռանկյունին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը օգոստոսի 7-ի առավոտյան զանգահարել է Բելառուսի նախագահ Լուկաշենկոին։ Ըստ տեղեկության պատճառը Վագներականներ են, որոնց Բելառուսում ձերբակալել է Լուկաշենկոն, հայտարարելով, թե եկել էին իրավիճակը ապակայունացնելու։ Բանն այն է, որ Մինսկը պատրաստվում էր նրանց մի մասին հանձնել Ռուսաստանին, բայց մի մասին էլ հանձնել է Ուկրաինային։ Կիևը ակնկալում է, որ Լուկաշենկոն կհանձնի նրանց, ովքեր կարող են առնչություն ունենալ Դոնբասում ահաբեկչական և ապակայունացնող գործունեության մեջ։ Մոսկվայի համար դա կլինի իսկապես շոշափելի հարված, և Պուտինը ըստ երևույթին փորձում է կանխել այն։ Փորձում է անել դա Լուկաշենկոին համոզելու, թե սպառնալու միջոցով։ Բարդ է ասել, համենայն դեպս Բելառուսում ստեղծվել է նախագահի ընտրության աննախադեպ իրավիճակ, որում Լուկաշենկոն փորձում է խաղալ տարբեր ուղղություններով։ Նա հայտարարել է, որ ձերբակալվել է նաև ԱՄՆ անձնագիր ունեցողներ, որոնք ամուսնացած են պետքարտուղարության աշխատակից կանանց հետ։ Օրերս նա հայտարարել էր, թե Ռուսաստանը վախենում է կորցնել Բելառուսը, որը նրա խոսքով Մոսկվայի վերջին իրապես հավատարիմ դաշնակիցն է։ Իրականում իսկապես բարդ է ասել, թե ով է ավելի շատ վախենում՝ Ռուսաստանը, թե Լուկաշենկոն Ռուսաստանից։ Վագներականները նրա համար բելառուսներին ձեռնացության ենթարկելու փորձ է, թե նա իսկապես ունի մտավախություն, որ Ռուսաստանը կարող է հրաժարվել իր ծառայությունից։ Լուկաշենկոն Մոսկվային գուցե պետք էր մեկ պետության գաղափարը կյանքի կոչելու համար, ինչը Պուտինին կազատեր զրոյացման գնալու անհրաժեշտությունից։
Բանն այն է, որ չնայած Ռուսաստանում լուծվեց զրոյացման հարցը, սակայն Կասկածից վեր է, որ այն անաղմուկ իրացնելը ունեցել է իր գինը ներիշխանական ուժերի հարաբերակցության առումով, ընդ որում այնպիսին, որ գոլորշին այնուհանդերձ հնարավոր չեղավ փակել ամբողջապես և այն պորտկեց հեռավոր Խաբարովսկից։ Հիմա բավականաչափ գոլորշի է կուտակվում Բելարուսում և Լուկաշենկոն իսկապես վախենում է, թերևս պատկերացնելով նաև Ռուսաստանի իշխանության ներսում խթանված տրանսֆորմացիաների խորությունը։ Բանն այն է, որ դրանք չափազանց վարդ են, միաժամանակ անխուսափելի։ Ռուսաստանը գտնվում է ռեսուրսների սպառման գործընթացում, միաժամանակ սակայն չափազանց անկենսունակ է ճկուն տրանսֆորմացիայի հարցում։ Ռադան խիստ զգայուն է փլուզման առումով, և այդ հարցում խիստ զգայուն է նաև միջազգային անվտանգության առանցքային խաղացողները։ Այդ իմաստով նոր աշխարհաքաղաքական և աշխարհակարգային միջավայրում Ռուսաստանի Դաշնության ներիշխանական տրանսֆորմացիայի կուտակվող լիցքերի գոլորշու առաջին կամա թե ակամա բացթողումը Հայաստանում էր 2018 թվականին, որում թերևս նա թավշե հեղափոխության հանդեպ Ռուսաստանի Դաշնության լոյալության պատճառներից մեկը։ Հաջորդը Խաբարովսկն էր, զուգահեռ Բելարուսի վիճակն է։ Ռուսաստանի արկաիրավիճակի համար ստեղծվել է յուրօրինակ բերմուդյան եռանկյունի, որի զգացողություն է նաև այդ աստիճան ջղացիկ տագնապի հասցնում Մարգարիտա Սիմոնյանական թևին։ Կարերը քանդվում են և ներքին արնահոսությունը թույլ չտալու համար Կրեմլում ստիպված են լինում գնալ այսպես ասած մերձավոր արտաքին բացթողումների մարտավարության ճանապարհով։ Խաբարովսկը թեև դե յուրե Ռուսաստանի Դաշնության սուբյեկտ է, բայց Ռուսաստանի հեռավոր արևելքը արդեն դե ֆակտո չինական է։ Նյութի աղբյուր լրագիր ԵՄ։Կարս Հերոսիմա, տարիներ և մողոներ անց, Պատրուշև։ 2020 թվականի օգոստոսի 5-ին բերյության 3 կիլոտոննա հզորության հիմնական պայթունը ընդամենը 4-ից 5 անգամ գերազանցող ամերիկյան ճուտո ատոմային ռումբը 1945 թվականի օգոստոսի 6-ին հարվածեց Ճապոնիայի Հերոսիմա քաղաքին։ Մի քանի վայրկյանում զոհվեցին շուրջ 90 000 մարդ։ Ռմբակոծությունը անմիջական առիթ ուներ, որը գտնվում էր Հայաստանի հարավ-արևմտյան սահմանին։ Հերոսիմայի ողբերգության տարելիցի արդիվ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևը ռասիստական գազետային հարցազրույց տվեց. Ռուսաստանի գնահատականի մեջ կա ուշագրավ նորամուծություն։ Միացյալ Նահանգները մարդկության պատմության մեջ միակ օգտագործելով ռազմական ատումը հետապնդման հիմնական նպատակն էլ ահաբեկել խորհրդային միությանը և այլ երկրներին, ասաց Պատրուշևը։ Պատրուշևը նաև նշել է, թե տեղ ունեցած ողբերգությունը չի կարող արդարացվել ռազմական անհրաժեշտությամբ։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը հավելել է, որ այս իրավիճակում Միացյալ Նահանգների գործողությունները քիչ են տարբերվում միլիտարիստական Ճապոնիայի հանցագործություններից։ Եթե առաջին երկու ինքնին բավականին վիճելի ռուսական պնդումները կրկնվում են արդեն 8-րդ տասնամյակը անընդմեջ, ապա երրորդը նորույթ է և ուղղակի պատասխան է արևմտյան վերջին այն պնդումներին, թե ստալինյան և հիտլերյան ռեժիմները հավասար են գործած հանցագործությունների առումով։ Նույնքան գրեթե 8-ը տասնամյակ պաշտոնական Մոսկվան լռում է նաև ռմբակոծության անմիջական առիթի 1921-ին Թուրքիային հուժորակամ զիջած հայկական հողերի, Կարս, Արդահանի և Արարատի շրջանները Հայաստանի ԽՍՀ վերադարձնելու խորհրդային ետպատերազմյան պահանջների մասին։ Այս հանգամանքին, ինչպես նաև հարցակողական ստրատեգիական սպառազինության սահմանափակման ՍԹԱՐՏ ԱՄՆ ՌԴ պայմանագրի 2021-ին դադարեցնելուն արժե հատուկ անդրադառնալ։ Անմիջական առիթը Երևան-Բաքու հակամարտությանը ԱՄՆ ենթադրվող միջամտություն է Մակ Հովանու ներքո, Դեսպան Հոգլանդ։ Հայաստանի հարավ-արևմուտքին ուղված Անկարա-Բաքու սպառնալիքներն են և Լիբանանում իդեմս Ֆրանսիայի և Գերմանիայի ԵՄ աշխուժացումը անցյալ տարի առաջին կեսի մանդատային տրամաբանությամբ։ Նյութի աղբյուր լրագիր ԵՄ։